FIFA-ն այսօր, հոկտեմբերի 17-ին, հրապարակել է ազգային հավաքականների հոկտեմբերի վարկանշային աղյուսակը, որտեղ Հայաստանի թիմը նախորդ ամսվա համեմատ բարձրացել է 17 նիշով, 687 միավորով հանգրվանելով 38-րդ հորիզոնականում։ Աղյուսակում Հայաստանից հետ են բոլոր հարևան երկրները։ Թուրքիան զբաղեցնում է 40-րդ հորիզոնականը, Իրանը 49-րդ, Ադրբեջանը 88-րդ և Վրաստանը 100-րդ տեղում են։ Աղյուսակը շարունակում է գլխավորել աշխարհի և Եվրոպայի գործող չեմպիոն Իսպանիան։ Լեռնային Ղարաբաղի և Ադրբեջանի զինված ուժերի շփման գծի Հադրութի ուղությամբ հոկտեմբերի 17-ին նախատեսված ԵԱՀԿ Մինսկի խմբի առաքելության պլանային դիտարկումն ընդհարվել է ադրբեջանական կողմից Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության բանակի դիրքերի ուղությամբ ավտոմատ զենքից արձակված կրակոցների պատճառով։ Կրակոցներն արձանագրել են երկու կողմերի դիտարկման խմբերը։ ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ դեսպան Անջեյ Կասպրշիկը, որը գլխավորել է դիտարկման առաքելությունը հակառակ կողմից, անվտանգության նկատառումներից ելնելով որոշել է դադարեցնել դիտարկումը։ Հոկտեմբերի 10-ից մեկնարկել է Շիրակի մարզի Վահրամաբերդ գյուղի մշակույթի տան նախասրահում գտնվող Մինաս Ավետիսյանի Հայաստան որմնանկարի ամրակայման և վերանորոգման աշխատանքների առաջին փուլը։ Որմնանկարը բազմաթիվ վնասվածքներ ունի, այդ թվում ճաքեր ամբողջ երկայնքով։ Մտավախություն կար, որ ներքի շերտը կարող է ամբողջությամբ թափվել։ Այսօր Հայաստանի Հանրապետության կառավարությունը որոշել է որմնանկարի ամրակայման և վերանորոգման աշխատանքներն իրականացնելու նպատակով Մինաս Ավետիսյան Մշակութային Բարեգործական Հիմնադրամին իր պահուստային ֆոնդից հատկացնել 22.5 միլիոն դրամ։ Հիմնադրամի տնօրեն Արման Ավետիսյանը տեղեկացրել է, որ որմնանկարի վերականգնողական աշխատանքները նախատեսվում է ավարտել 2014 թվականի ամռանը։ Ավստրալական Walk Free Foundation իրավապաշտպան հիմնադրամը ազմել է ստրկության համաշխարային ինդեքսը, որը որոշվել է 1000 ազատ բնակչի հաշվով։ Վարկանիշում ընդգրկվել է 162 երկիր։ Աղյուսակում երկրները դասակարգված են նվազման կարգով։ Զեկույցի հեղինակների խոսքով, ժամանակակից աշխարհում ստրկությունը կարող է տարբեր կերպ արտահայտվել՝ հարկադիր աշխատանքից, ստիպողաբար ամուսնություններից ու վարկատուներից կախվածությունից, մինչև մարդկանց առևտուր։ Հայաստանը վարկանշային աղյուսակում 57-րդ տեղում է։ Այստեղ ստրկության մեջ է համարվում 10-ից 11 000 մարդ, 2.9 միլիոն բնակչության հաշվով։ Հայաստանի հարևան երկրներից Վրաստանն ու Ադրբեջանը 50 և 51-րդ տեղում են։ Աստված չանի, որ հեղափոխություն լինի։ Հետո չասեք, տիկո գիտեիր, չասեցիր, շատ սխալ եք անում, պետական այրեր։ Իրադարձությունների կենտրոնում, նորությունների սկզբնաղբյուրից, մենք հաղորդում ենք ձեզ լրատվություն։ Սիգնալնետն ամենուրեք է, ուր կան ինձ ու քեզ հուզող հարցեր։ Քաղաքացիական պայքար։ Իրավական անարդարություններ։ Եվ հրատապլուրեր։ Շրջակա միջավայր։ Մշակութային կյանք։ Հետևեք մեզ առցանց և բաց չեք թողնի մեր ուղիղ միացումները։